Ես ասել եմ ինչու եմ համաձայնել, ինձ առաջին անգամ չէ որ տեսնում եք հեռուստա եթերում, երկրորդ անգամ եղել եմ նաև Արմենիայի հեռուստա եթերում որպես հաղորդավար, հանրային առաջարկեց, զարմացա սկզբից, հետո համաձայնեցի, ինձ համար, այո, ես արդեն դրա մասին պատմել եմ։ Ինչպես հաղորդումը ժամը քանիսին է նկարվում։ Հաղորդումը նկարվում է այն ժամերին, երբ որ հարմար է տաղավարը հավաքել եւ հյուրերին հրավիրել, այ եթե ուզում եք, եթե ուզում եք աշխատանքային ժամով հետաքրքրվել, ուրեմն ձեզ տեղեկացնեմ հետեւյալ աշխատանքային օրենսգիրքը ինձ որպես նախարարի եւ ձեզ որպես քաղաքացու պարտադրում է 40 ժամանոց աշխատանքային շաբաթ, ժամը 9-ից մինչեւ 6-ը։ Վստահեցնում եմ ձեզ, շատ-շատ նախարարներ, այդ թվում ես աշխատում եմ առնվազն օրական 2-3 ժամ ավել, պլյուս շաբաթ եւ կիրակի օրերը։ Եթե ուզում եք ժամի մասին խոսել, ապա խնդրում եմ հետևեք, որ ես ամեն օր ժամը 6-ին գնամ տուն աշխատանքից։ Այսքանը ժամը։